հարգելի քաղաքացիներ, եթե փնտրում եք աշխատանք, այսուհետ կարող եք օգտվել նաև Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության աշխատանքի որոնման գտիր աշխատանք հարթակից։ Այստեղ հավաքագրված են բոլոր այն թափուր աշխատատեղերը, որոնք գործատուները ներկայացրել են միասնական սոցիալական ծառայություն։ Ձեր նախընտրած աշխատանքը որոնելու, գտնելու և աշխատանքի ընդունման հարցազրույցին մասնակցելու համար անհրաժեշտ է այցելել www.socservice.am.kh. Աշխատանք փնտրելու համար դուք կարող եք կատարել որոնում՝ կիրառելով տարբեր ֆիլտրեր։ Կարող եք նշել օրինակ՝ պաշտոնի անվանումը, մարզը, աշխատատեղի հրապարակման ժամանակահատվածը, ոլորտը, աշխատավարձը, պահանջվող մասնագիտական փորձը, զբաղվածության և կրթության տեսակները, լեզուների իմացությունը և այլն։ Ձեզ անհրաժեշտ պարամետրերով ֆիլտրերը կարգաբերելուց և փնտրել կոճակը ընտրելուց հետո դուք կստանաք ձեր հարցմանը համապատասխան թափուր աշխատատեղերի ցանկը։ Դրանց յուրաքանչյուրի մասին մանրամասն տեղեկատվություն ստանալու համար անհրաժեշտ է ընդամենը սեղմել համապատասխան թափուր աշխատատեղի վրա։ Բացված պատուհանում կտեսնեք աշխատատեղի վերաբերյալ մանրամասն տեղեկատվությունը։ Ուշադրություն! Գործատուի մոտ առկա թափուր աշխատատեղի լրացման համար անցկացվող հարցազրույցին մասնակցելու համար անհրաժեշտ է այցելել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայության ձեր բնակության վայրի տարածքային կենտրոն։ Միասնական սոցիալական ծառայության աշխատակիցների կողմից կկազմակերպվի թափուր աշխատատեղի լրացման համար անցկացվող հարցազրույցին ձեր մասնակցությունը։ Միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների հասցեներին կարող եք ծանոթանալ այցելելով www.socservice.am.kh և ընտրել տարածքային կենտրոններ պատուհանը։